Monsieur le Président, Messieurs les présidents de Russie, de Chypre et de Serbie, Mesdames et Messieurs les ministres, Mesdames et Messieurs, je tenais, au nom de la France, à être présent à Erevan en ce 24 avril 2015 pour marquer le centenaire du génocide. Je m'incline devant la mémoire des victimes et je viens dire à mes amis arméniens que nous n'oublierons jamais les tragédies que votre peuple a traversées. Il y a 100 ans, une haine destructrice a voulu exterminer une population parce qu'elle était arménienne. Cette haine a commis des massacres considérables, mais elle n'a pas pu atteindre sa fin ultime. Vous êtes là, debout, vivant. L'Arménie porte une mémoire singulière, mais son message est universel. C'est celui de la résistance, c'est celui de la reconnaissance, c'est celui de l'espérance. Le génocide a commencé, comme tous les massacres, par une rafle d'intellectuels. De la nuit du 23 au 24 avril 1915 à Constantinople, ils ont été arrêtés et suppliciés. Et la mécanique infernale de l'extermination s'est mise en marche. Déplacements forcés, déportations massives, exécutions sommaires et abandon des plus fragiles dans le désert, avec les camps de concentration. Ont dénoncé dans une déclaration commune des crimes contre l'humanité et contre la civilisation. C'était la première fois que les mots crimes contre la civilisation étaient prononcés. Ces mots-là l'ont été pour dénoncer le génocide. C'est au nom de cette condamnation que la France a accueilli une partie des rescapés du génocide. Ces naufragés sont arrivés en France avec comme seul bagage la tragédie qu'ils avaient vécue. Ils y ont trouvé une nouvelle patrie. Cette patrie-là, la France, ils l'ont défendue avec courage. Attaquée par les nazis. La France, ils ont contribué à la reconstruire après la guerre. Երբ Ֆրանսիան կարիք ուներ վերակառուցվելու երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ Ֆրանսիան կարիք ուներ բարգավաճելու եւ իրենք նպաստեցին, բերեցին իրենց տաղանդը, իրենց հանճարը Ֆրանսիայի բարգավաճմանը, սակայն առանց մոռանալու իրենց հիշողությունը, իրենց ինքնությունը։ Այսօր ուզում եմ հիշել բոլոր նրանց, բոլոր այն գիտնականներին, բոլոր բանվորներին, բժիշկներին, արվեստագետներին, պետական գործիչներին, քաղաքական գործիչներին, նրանք բոլորը նույնքան ֆրանսիացի են, որքան հայ, եւ միավորում են նաեւ մեր երկու երկրները, ինչպես Շարլ Ազնավուրը մեր համատեղ հպարտությունն է։ Ֆրանսիայում մենք մշտապես ցանկացել ենք վկայակոչել հիշեցնել այն դրամատիկ պայմանները, որոնք մեզ միացրել են առհավետ հայ ժողովրդի ճակատագրին։ Բազմաթիվ հուշարձաններ, հուշակոթողներ Ֆրանսիայում հավերժացնում են Մեծ Եղեռնի հայ ցեղասպանության զոհերի հիշատակը։ Փարիզի հենց կենտրոնում, սրտում, վեր է խոյանում Կոմիտասի արձանը, որը կառուցվել է 2008 թվականին ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի, եւ յուրաքանչյուր ապրիլի 24-ին տեղի ունենում մեծ հավաք Փարիզում Կոմիտասի արձանի մոտ, նույնը կլինի նաեւ այս տարի, որի ընթացքում նաեւ ելույթ են ունենում, տեղի ունեն բազմաթիվ ելույթներ, նույնը նաեւ Լիոնում, երբ որ մեծ հուշակոթողը 36 սյունից բաղկացած ներկայացնում է նաեւ Կոմիտասի
պարտիցիան։ Nous sommes également conscients Մենք նաև գիտակցում ենք, que c'est avec cette disparition d'1,5 million d'Arméniens որ il y a 100 1.5 ans միլիոն հայերի que ոչնչացմամբ, le mot անհետացմամբ génocide մեկ դար առաջ être, si je puis dire, ցեղասպանություն բառը, c'est եթե Raphaël թույլ տրվի Lemkin, un ասել, Américain juif d'origine հայտնագործվեց։ polonaise, Ռաֆայել Լեմկինը, որը հրեական ծագմամբ կարողաց en անվանեց 1944, 1944 թվականին հայտնագործեց, օրինեց ցեղասպանություն բառը, aux yeux d'un monde aussi այն effrayé. ժամանակ, երբ ոչ աշխարհի արչև տեղի էր ունենում նաև հրեական ցեղասպանությունը։ Le 29 janvier 2001, 2001 թվականի հունվարի 29-ից ի la loi de վեր la République օրենքի ողջ հանդիսավորությամբ է, որ Ֆրանսիան ճանաչում է հրապարակավ հայոց ցեղասպանությունը, 1915 թվականի հայոց ցեղասպանությունը։ Cette loi proclame, Այս օրենքը հռչակում է մի elle ակնհայտ dénonce իրողություն։ des faits établis depuis Այն longtemps դատապարտում է par les historiens, վաղուց ի վեր արդեն պատմաբանների կողմից հաստատված փաստերը, pas épuisés. բայց նրանց ջանքերը դեռ չեն ավարտվել։ Եվ այդ պատճառով նախորդ ամիս Փարիզում տեղի ունեցավ մի մեծ կոլոկվիում des Arméniens. հայոց ցեղասպանության վերաբերյալ գիտական աշխատությունների գիտությունների նվիրված։ Եվ կցանկանայի շնորհակալություն հայտնել այդ կոլոկվիումի բոլոր նախաձեռնողներին, մասնակիցներին, որոնք այսօր նաև ուղեկցում են ինձ Երևան կատարած իմ այցի ընթացքում։ 2001 թվականին Ֆրանսիայի կողմից ընդունված օրենքը ճշմարտության ակտ էր, անհրաժեշտ ակտ էր, քանի որ միայն ճշմարտությունը կարող է մեղմել ցավը, հանգստացնել ներկաներին եւ հիշողության տուրք մատուցել զոհերին։ Այդ օրենքը նաև հարգալից օրենք է, քանի որ չի մեղադրում ներկան անցյալի մեղքերի պատճառով։ Elle est conforme Այս օրենքը համապատասխանում է Ֆրանսիական Հանրապետության La France doit être արժեքներին, քանի որ Ֆրանսիան միշտ ցանկանում է pour la լինում է reconnaissance de leurs droits լինել այն մարդկանց կողքին, ովքեր պայքարում են, մարտեցում են իրենց ամենասուրբ, ամենանվիրական իրավունքների համար, եւ ամենակարևոր իրավունքներից մեկը դա հիշողության իրավունքն է։ Ֆրանսիան պայքարում է շփտողականության դեմ, ռևիզիոնիզմի դեմ, ապացույցների վերացման դեմ, քանի որ դա նշանակում է վերստին իրագործել ce qui s'est produit dans կոտորածները, այն ինչ որ տեղի ունեցել La արդեն France ne պատմության fait մեջ։ pas de distinction Ֆրանսիան տարբերակում չի դնում Elle ողբերգությունների reconnaît միջև։ le génocide des Cambodgiens. Ֆրանսիան ճանաչում է Կամբոջայի ցեղասպանությունը եւ թուցիների C'est la ցեղասպանությունը։ raison pour laquelle Եվ այդ j'ai պատճառով է, autorisé la որ déclassification des archives de la ես թույլատրել présidence de la եմ République française Ֆրանսիական sur le Հանրապետության արխիվների հրապարակումը ռուանդական ցեղասպանության հետ կապված։ Ֆրանսիան դատապարտում է նույն վճռականությամբ, նույն հաստականությամբ բոլոր ջարդերը, որոնք որտեղ էլ որ դրանք տեղի ունենան, l'humanité. որոնք ոչիր են մարդկության դեմ։ Ամեն անգամ, երբ որ քրիստոնյաները սպանվում են, որովհետև ընդհանրապես քրիստոնյա են, պարզապես քրիստոնյա են, ամեն անգամ, երբ հрьяաները զոհվում են, սպանվում են, քանի որ հрья են, մահմեդականները սպանվում են, քանի որ մահմեդական են, Ֆրանսիան միշտ ներկա է եւ Ֆրանսիան միշտ հակազդում է։ Au Moyen-Orient, Մերձավոր au moment արևելքում même où je parle, այս պահին, une երբ ես entreprise խոսում եմ, méthodique et systématique d'éradication est à l'œuvre. զանգվածային եւ սիստեմատիկ համակարգված ոչնչացումներ են գնում։ Les premières victimes. Mais c'est toute la mosaïque de peuples Մահմեդականները եւս de cette région զոհ են այդ qui est բռնություններին, devenue une cible. սակայն ամբողջ մոզաիկան է այդ տարածաշրջանի, որ պատանդ է եւ զոհ է դարձել։ Les Turkmènes, les Kurdes, les Chabaks, Սիրիահայերը, bref, toutes les չաղաքները, minorités sont aujourd'hui բոլոր menacées par des փոքրամասնությունները վտանգված են asservissement. մարդկության դեմ գործվող հանցագործության պատճառով։ Frappe jusqu'au vestige. Ահաբեկիչների բարբարոսությունը մեծարված է հասնում նաև մեր համատեղ մշակութային ժառանգությանը, քանի որ ահաբեկիչները փորձում են միշտ ջանում են սպանել ոչ միայն այն ինչ ներկան, այլև անցյալը, այլև արմատները։ Toujours la disparition des minorités. Եվ վտանգը մշտապես փոքրամասնությունների վերացումն է, եւ հենց այդ պատճառով է շատ կարեւոր լինել այսօր Երևանում Appelé à la défense de կոչ անելու համար պաշտպանելու բոլոր փոքրամասնություններին եւ հատկապես արևելքի ces քրիստոնյաներին։ populations qui font la richesse et la diversité du Քրիստոնյա բնակչություն, Moyen-Orient. որոնք մերձավոր արևելքի հարստությունն են, մենք պարտավոր ենք
ցուցաբերել մեր համերաշխությունը, մեր աջակցությունը։ Մենք պետք է պաշտպանենք բոլոր ժողովրդավարական պետություններին այդ տարածաշրջանում ապրելու համար համատեղ, կերտելու համատեղ ապագա։ Ֆրանսիան դասեր չի տալիս, բայց Ֆրանսիան գիտե ինչ է պատմության պարտավորությունը, որ մեր ժողովուրդների պատմությունը ունի անշուշտ փառահեղ էջեր, բայց նաև առավել մռայլ էջեր։ Ոգեկոչել ցեղասպանությունը չի բացում ցավը, մեղմաց նշանակում է ընդունել մի ողբերգություն, որը իր ողջ ծավալով հարվածել է ողջ մարդկությանը, նշանակում է ոգեկոչել զոհերի հիշատակը, ոգեկոչել նշանակում է թույլ չտալու համար, որ այլ ոճրագործություններ վերստին տեղի ունենան աշխարհում։ Հենց այդ պատճառով հայոց ցեղասպանության 100-ամյակի ոգեկոչումը Ֆրանսիայի համար պարտականություն էր, պարտավորություն, հիշեցնելու համար այն հսկայական ծավալները, հիշողության տուրք մատուցելու զոհերի հիշատակին, բայց միևնույն ժամանակ ցեղասպանության հիշողությունը փոխանցելու հետագա սերունդներին։ Այսօր գտնվելով Երևանում մենք մեր մասնակցությունը ներդրումն ենք բերում նաև հաշտեցմանը, քանի որ հիշողությունը չպիտի օգտագործվի մասնատելու, բաժանելու, այլ միավորելու համար։ Հայոց ցեղասպանության 100-ամյակը նվիրված է խաղաղությանը, առաջընթացին, Հայաստանի համար, տարածաշրջանի համար եւ ողջ աշխարհի համար։ Հայոց ցեղասպանության 100-ամյակը կոչ է խաղաղության, կոչ է հաշտեցման։ Et des mots importants qui ont déjà été prononcés. Թուրքիայում շատ կարևոր բառեր կան, որոնք արդեն հնչել են, բայց կան դեռևս շատ կարևոր բառեր, որոնք դեռ սպասում են հնչելու եւ որոնք շատ կարևոր են մեղմացնելու համար ցավը։ Ես շատ կուզենայի հուսով եմ, որ հայ-թուրքական սահմանը կկարողանա ի վիճակի իզորու կլինենք բացելու առաջիկայում։ Եվ շատ ցավով, ափսոսանքով եմ հիշատակում թուրքահայ մտավորական Հրանտ Դինքին, որը սպանվեց։ Եվ ուզում եմ նորից վերահաստատել, որ Ֆրանսիան իր բոլոր գործընկերներով միասին ամեն ինչ անելու է, շարունակելու գտնել խաղաղ լուծում։ Սա է Երևանի ուղերձը։ Խաղաղություն բոլորին, խաղաղություն զոհերի հիշատակի համար, խաղաղություն վերապրողների հիշողության համար, խաղաղություն մերձավոր արևելքի համար, խաղաղություն տարածաշրջանի համար եւ ճանաչելու համար վերստին կրկնում եմ ճանաչումը հայոց ցեղասպանության խաղաղության ակտ է։